Care vori masine ieterum, parefces, tagavarum, mai sol meng zeruțeluenc, vom mai himnadij, vom avartanovi het, parefces, pa avartanov, șnora pale merge la vere în tunelul hamar. Na hosem ca in ameni masine in șterune țaf terum, amen cu neng zoher, un neng firavor nerveț, firavor, ief ciors zo, pașpanța, na haruțiună de saniut la paracheț, Եղան պարզաբանումներ տեղունեցածի վերաբերյալ, նախ խոսենք տեսանյութի մասին, տեսանյութը ինչի մասին էր խոսում։ Նախ խոսենք ոչ թե տեսանյութի, այլ այն ինչը տեսանյութից առաջ էր։ Դեռևս նոյեմբերի 9-ին 2020 թվականին պիտի որ պարզ լիներ, որ այս տարածքը 3 տարի հետո ճանապարհը հանձնելուց հետո, ասենք, դառնում է նորից առաջնագիծ։ Եվ ռուսական ՖՍԲ-ի սահմանապահ զորքերը ըտեղից տեղաշարժվելու են ուրիշ կողմ։ Պես հայտնի էր մոտավորապես 2.5 տարի առաջ, որ սենց է լինելու։ Հա։ Ինչի համար ասենք նախորոք որոշ բաներ չէին անում, որովհետև սահմանապահ ռուս սահմանապահները թույլ չէին տալի։ Բայց կարելի էր չէ որոշ հնարքներ օգտագործել։ Միլիորատիվ այս հողաջրման եսի մինչ աշխատանքներ կատարել։ Ձևի համար մի հատ 1 մետրանոց տրուբ եմ բերել, դնել, որտենան որ այս տրուբի համար է փորվում, ու ընդհանուր սենց տրակտորով փորել։ Ասենք 1.5-1.70 խորություն, լայնությունը 1 մետր, որ տրուբ են տեղավորվի, կարելի էր անել, կարելի էր։ Դա խոսում անդրա մասին, որ մենք հաճախ մոռանում ենք, որ մենք պատերազմի մեջ ենք։ Մենք փորձել ենք կարգ ու կանոնով երկիր սարքենք, իրականում սարքել ենք երկիր բյուրոկրատիայի համար։ Ցանկացած թուղթ, ասենք 15 հոգի ադեկվատ եւ ոչ ադեկվատ չինովնիկների դեմով անցնում, միջով ինչ-որ որոշում է կայացվում, հետո մի 30 հատ չինովնիկի ադեկվատ եւ ոչ ադեկվատ չինովնիկների դեմով անցնում, որ այդ ամենի այդ թուղթը վերադառնա հետ ու մարդը սկսի դրանով ղեկավարվել, հետո էլ մի 30 հոգի ադեկվատ եւ ոչ ադեկվատ դեբիլ եւ խելացի մարդկանց, ասենք, ճնշման տակ է այդ աշխատանքները կատարվում։ Պատերազմում այդպես չի կարելի։ Դա էշություն է։ Ամեն ինչը բյուրոկրատացնել։ Պատերազմը դա խորամանկությունների արվեստ է։ Մանավանդ որ Շտաբին է երբեք չի դադարում հիշեցնել, որ պատերազմը չի ավարտվել, այսինքն պատերազմը բնական է, չի ավարտվել։ Մենք հիմարաբար ինքնախապելությունով զբաղվելով տարբեր տիտղոսներ ենք տալի որոշ թե աշխուժացումներին։ Դիվերսիոն պատերազմ։ Պրծավ, դիվերսիոն աշխուժություն անցավ, ուրեմն ցո պատերազմը պրծավ։ Մենք խափում ենք մեզ, որ 89-ը թվից, որ պատերազմը սկսել է, որ թուրքը ջարդելով, սպանելով, բռնաբարելով, վառելով իր բնակիչ մեր հայրենակիցներին շուրեկավ տեսավ իր վայրենի ինստինկտները բավարարելու համար մարդ չկա, ստիպված եկավ, սկսեց խեղճ թուրքը ինչ աներ, ստիպված եկավ Բաքվի Ցունգայիթից հասավ Հայաստանի սահմանները, այն ժամանակ դեռ սովետական։ Այդ վաղտվանից 89 թվականի օգոստոսից ժամանակն է, էլի, նո ինչքան կարելի է այդ աստիճանը ինքնախապեությամբ մանկամիտ դեբիլ լինել։ Այդ ժամանակվանից առ այսօր պատերազմը չի դադարել։ Եղել են տարբեր զինադադարներ, որոնք խախտվել են, որոնք պահպանվել են, երկար, կարճ, միջին, կապ չունի, բայց պատերազմը շարունակվում է առ այսօր, և հավատացնում եմ ձեզ, նույնիսկ եթե խաղաղության պայմանագիր ստորագրենք, մեր մոտ պատերազմը շարունակվելու է, պատերազմը կդադարի, երբ որ թուրքը մտնի Երևան, ոչնչացնի մեզ, կամ էլ մենք մտնենք Բաքու, և ստիպենք այդ երկիրը, ասենք, իր այդ երկաթե ժանիկները, բանակը թուրքական բերնից հանենք, դնենք լեզգինա, թաթարա, թալիշա կան, ասենք, բերնի մեջ, այսինքն ստեղծենք այնտեղ կոնֆեդերացիա։ Կարելի էր խնդրել Team MTS ֆիրմային, որ իրանք հեռախոսալարեր քաշեին այնտեղ,
Ռախոսալարերի անվանտակ, ասենք ունենալ խրամատներ։ Շախտաներ սարքեն, որ ընդեղ մանտյորը իշնի, սենց նաուշնիկով պրազվոնկա անի գիծը, ու այդ շախտաներ ասենք գնդացիրի կրակակետ։ Կարելի էր սաղանել, կարելի էր, բայց դրա համար պտի բյուրոկրատիան թշնամու հետ շփման գծում, թշնամու հետ հարաբերություններում ամենաքիչը դառնա սպասարկող աղջիկ, ոչ թե իշխող տոտա, հասկանում եք, բանա, գրտնակը ձեռը, որ եթե մի բան իր կարծիքով սխալ ես անում, խպի ասենք հրամանատարի գլխին, ասույ խես եսի անում, բա որ հանգարս թուրքը քո փորածը նկատի, հասկանում եք, մենք պիտի վերջապես հասկանանք, որ մենք պատերազմի մեջ ենք, պատերազմը երբեք չի դադարի, եթե մենք չոչանչանանք, կամ եթե չստիպենք, որ թուրքը փոխի իր էությունը, էությունը փոխելն էլ ասեցի ոնց է հնարավոր, Բաքուն գրավելով։ Ասում եմ, որ կոնկրետ տեղում իրավիճակը կանխատեսելի է եղել, Փաշինյանը հայտարարեց, որ եղել են հանձնարարականներ, թեմայով խորհրդակցություններ են եղել եւ այլն, երեք նաև Անդրանիկ Քոչարյանը այո ասաց, որ թերացումներ են եղել, որի պատճառով եղել է դիրքային առաջխաղացում, սա մեղմ է ասված, որի պատճառով մենք զոհեր ենք ունեցել հերթական անգամ, 4-ը զոհ, 6 վիրավոր, եւ իմացանք նաև հետեւյալի մասին, որ աշխատանքից ազատվել է պաշտոնից Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի հրամանատար գնդապետ Արման Մարալչյանը։ Ես ուրիշ ձև եմ այդ ամեն ինչին նայում։ Նայեք, երկրորդ գծում ամրաշինական աշխատանքներ պետք է ունենալ, իհարկե պետք է, անգրագետներին ասենք ռազմական տեսակետից և ուղեղից մի քիչ ասենք թույլերին, ընդամենը նայեք ջրականի դեպքերը, 20 թվականին, երբ որ ջրականի հատվածում, 20 բանա երկրորդ գծի բացակայությունը, երկրորդ գծ դա չի նշանակում առաջնագծի մի հատված, դա նշանակում է հենց երկրորդ գծ, եւ իր ամրաշինական աշխատանքների 20 տարի առաջվա լինելը եւ թերի լինելը, հա, վերես դրան, որ ճրականով պարադով եկան անցան, հասան Բերձոր եւ հասան Շուշի, երկրորդ գծը անհրաժեշտ է։ Հիմա մենք երկրորդ գծում ոման կառուցում ենք գմբետներ, այդ ճիշտ ասեցիք, եղել են կոնֆերանսներ, նիստեր, հանձնարարականներ, հանձնարարականի վերլուծություններ, բայց իմ ասած այդ բյուրոկրատիայի մասին է խոսքը, իսկ գմբետները գիտեք մենք ոնց ենք կառուցում, ես դրա վրա մտածել եմ, հավաքել եմ, ասում եմ, սենց բան եմ կանում ընտանիքի սանտաններին, ու ասել եմ, ընտանիքի փողերն եմ ծախսել ու դրա վրա, եթե ոմայի փողերը չհերիքի, ու քանի որ իմ ընտանիքում ասենք ոմայի եւս մի քանի անդամ կա, իրար հետ ասենք ոմայում ներկայացրինք այդ ամեն ինչը եւ սկսեցինք կառուցել, իմ որոշելունը, որ այս ամեն ինչով զբաղվենք եւ կատարելը, արանքը եղել է 1 օր, եւ հիմա մենք մի քանի տասնյակ ինժիներական կառույցներ են կառուցել մեր թիկունքում, բնակավայրերը պաշտպանելու համար, բնակավայրերի աջ ու ձախ թևերը ասենք պահելու համար, որ իրանց չշրջանցեն եւ օղակի մեջ գտնվողը կամ տրճիկա տալի կամ էլ ասենք խիզախաբար զոհվում է, եթե օգնության ոչ մեկ չի գալի, դրա համար իր աջ ու ձախը պետք է մի քիչ լենացնես, որ շրջապատումը բարդացնես կամ դարձնես անհնարին։ Այդ գմբետ երկու ծրագիրը մաքսիմալ էժան, ընդհանրապես քթի ծակի, փաստորեն ուղեղի վինտիլյացիայի հետևանքա եւ կատարելու կամքի, ուրիշ ոչինչ բան, ու շատ արագ է այդ ամեն ինչը հետում, ուղղակի մեր միջոցները շատ սուղ են եւ մի քանի տասնյակա, այլ ոչ թե մի քանի 100, իսկ ընդհանրապես մի քանի 1000 ա պետք։ Նման կրակակետեր երկու հոգու համար նախատեսված գնդացրորդի կամ ավտոմատավորի, որի երկրորդ համարը ասենք արագ կվերալիցքավորի զենքը եւ շուշուտ կփոխի, դա նույն գնդացիրի էֆեկտն է լինելու, Հայաստանում անհրաժեշտ է 4700 հատ, եւ նմանատիպ կառույցներ եւս մի քանի 1000 հատ պետք են տեխնիկայի համար,
մի քանի հազարատ, ասենք, պետք են թաքստոցներ ղեկավար օղակի համար պաշտպանությունը եւ դրանից ոչ պակաս քանակ պետք են բնակիչներին թաքստոցներում պահելու համար մինչեւ էվակուացիա կամ ասենք եթե էվակուացիա չլինի ընդհանուր այդ էսկալացիայի ժամանակ ռմբակոծման կամ հրտիրակոծման ժամանակ հսկայական փողեր այթոլու իհարկե բայց ոնց է մի քանի տասնյակը ընդհանրը մի հատ ասենք հասարակական կազմակերպություն մի քանի տասնյակ ասելով 100-ին մոտ թիվ եմ ասում էլի այդ ոնց է կարում է ոման անի իսկ պետությունը չի կարում մի քիչ թող քիչ ուրիշ շինարարություններ անի ու ոչ միայն ասենք պետության խնդիրն է գյուղապետների խնդիրն է քաղաքացու խնդիրն է քաղաքապետների խնդիրն է ամուսինների խնդիրն է որ իր ընտանիքը պաշտպանի կանանց խնդիրն է որ իր թամբալ ամուսնուն քացով խփի դիվանից ասի ապուշ քիչ նայ ռեալ մադրիդը ոնց է բարսելոնային ծեծում գնա հենց հիմա մի հատ մառան քանդի հայաթում ծածկանենք նորմալ վրից հող տանք որ հով լինի համել պետք եղած վաղ պահկվենք ես ու քո երեխեքը հասկանում եք բոլորիս խնդիրն է ու մենք դա պիտի գիտակցենք ու ստե մենակ պետության ղեկավարության հարցը չի որ ինքը անում է չի անում ինքը անում է բյուրոկրատական ասենք համակարգի մեջ բայց ով է խանգարում անձամբ ես իմ սեփական տանը նկուղս նախապատրաստեմ այն վիճակի որ եթե ռմբակոծվի իմ ընտանիքի անդամները իջնեն ներքև Պարոն Վարդանով, բերեք այնուամենայնիվ խոսենք նաև տեսանյութի մասին, ինչ ցույց տվեց այդ տեսանյութը։ Ադրբեջանցիները ուրիշ ոչ մի բան, հա, տանեմ, դա ցույց տվեց, ուրիշ ոչ մի բան։ Նա ցույց տվեց ընդհանրը այն, որ նախորոք քթիցակ չենք ունեցել կամ վախեցել են քթիցակը օգտագործենք, անենք նախորոք հնարամիտ մեթոդներով այդ պաշտպանությունը։ Եվ թուրքը եկել ասել է ինժեներականը դադարեք, որ բանակցությունները տեղի ունենա։ Բանակցությունների տեղում գտնվում էր, ասենք, կորպուսի հրամանատարը, որ ապահով էր այդ բանակցությունները, թե անձամբ ինքներ մասնակցում, դա ուրիշ ոչ մի բան ցույց տվեց, որ մենք հաշվի չենք առնում, որ պատերազմում բյուրոկրատիան էշշությունա։ Երբ որ ինքնա ղեկավարում բյուրոկրատիան պետք է լինի սպասարկողը հիմա դուք Գյումրիից եք այո Գյումրին ավելի վատն է քան մնացած բնակավայրերը որտեղ Գյումրին թվում է իրան ռուսական ռազմաբազան կպաշտպանի ռուսական ռազմաբազան ինքը իրան չի կարա պաշտպանի ինքը այնտեղ գտնվում է զուտ ընդրա համար որ թուրքերին ոսման թուրքերին զսպի այնքան ժամանակ Քանի պատերազմ չի առաջանում կամ պատերազմական իրավիճակ չի առաջացել Թուրքի եւ Ռուսի միջև բայց պաշտպանել ոչ թե լինել որպես գործոն զսպող պաշտպանել Շիրակի դաշտավայրը Արմավիրի մարզը լավ էլի եթե իրանք նույնիսկ 20,000 լինեին թուրքական դաշտային բանակը ռուսականին ոչ մի բանով չի զիջում ոչ մի բանով Հələ թվով էլ այդտենց մի 6 անգամ ավելի մեծ է։ Ունի ավիացիա, որը չունի կարելի ասել ռուսը։ Ռուսը որ ունի ավիացիան, որը որ այս փոքրիկ Հայաստանում մի կերպ կարում է բարձրանա ու իջնի, ուրիշ ոչինչ բան չանի։ Ուրեմն ավիացիա էլ չունի։ Գոնե կիրառելու հնարավորություն չունի։ Գյումրեցիք ադեկվատ են այն վտանգներին, որ այսպես նայում են ու տեսնում են։ Իհարկե ոչ։ Ոչ չինովնիկ բյուրոկրատները ոչ քաղաքական, ասենք, կուսակցական տարբեր գործիչները, պոզիցիա, օպոզիցիա, բան ընդը, ասենք, տարբեր կապիկություններ լատինական անվանումներով ոչ մեկ ադեկվատ չի։ Այդ նույն ձևով ոչ մեկի մեջ մտնում են համ լորեցիկ, որտեղ լորեցիներին կարող է թվում, որ հրթիռը ընդհանրը 10 մետր է խփում կամ 10 կիլոմետր, հրթիռը հեռու է գալի։ Իս տանկի արագությունը ասֆալտի վրա լինում է միջև 90 կիլոմետր ժամ արագություն եւ Տաուշից ասենք դեպի Լոռի այնքան շատ չի։ Ինչի՞ չպետք է ասենք ճանապարհների կողքյա լեռնանցքերում կառուցված լինեն պաշտպանական շրջաններ, որը բանակը զբաղացնում է, չի զբաղացնում, ի՞նչ կապ ունի։ Դուք այդ շրջանները կառուցի միջալյուտ շվեյցարական բանակը շատ փոքրիկ է, որ իր բոլոր ինժեներական կառույցները զբաղացնի, այնտեղ ընդամենը 14,000 են։
Բան Վարդանով, այնուամենայնիվ սպասելիքները շարունակում են մնալ տարբեր կառույցներից, այդ տեսանք տեղում տեղ ունեցած միջադեպից հետո սկսվեցին քննադատությունները ուղղված ԵՄ-ին, ուղղված կրկին ռուս խաղաղապահներին, ասում են ինչ են անում ԵՄ-ի դիտորդները հերադիտակներով եւ տեսա նկարահանող իրենց սարքերով, արդյոք արձանագրել են, ֆիքսել են ու զեկուցել են Բրյուսելին, կամ ինչ է անում ՀԱՊԿ-ը և Ռուսաստանի Դաշնություն այս միջադեպի արդյունքում, այսինքն մենք շարունակում ենք ակնկալիքներ ունենալ ու սպասել տարբեր կառույցների, տարբեր երկրների ներգրավվածությանը. Ես չեմ կարծում, որ իրանց երեխեքից ու չգիտեմ, կանանցից կամ սիրած աղջկերքից ավելի շատ Ռուսաստանին կամ ավելի շատ արևմուտքին սիրող մարդիկ չեն գիտակցում, որ մենք մեր գլխի ճարը պետք է տեսնենք։ Ես չեմ կարծում, որ իրենք այդ աստիճան դեբիլ են արևմտամետերն ու ռուսամետերը։ Չէ, հաստատ իրենք գոնե հասկանում են, որ պետք է ասենք, չգիտեմ, որ փափուկ տեղը որ պատրաստվում ես մտնես, այդ փափուկ տեղը մինչև գոնե մտնելը ահագին ասենք ինքնապաշտպանվելու խնդիր ունես։ Սա հարցը դրանում է, որ մենք չբաժանվենք այն աստիճան, որ դառնանք վարդանած պատերազմ։ Հասկանում եք։ Հա, մենք կարանք իրար հետ վիճենք, վիճաբանենք, բայց այս ատելության, այս ապուշ մտնոլորտը, որ մենք առաջացրել ենք արևմտամետ և արևելամետ ուժերի միջև, թերևս դա սկսել է առաջի դար մեր թվարկությունից առաջ, մենք նոր հիմարներ չենք, մենք 1000, չէ, 2000 տարվա հիմար ենք, 2000-ից ավել, միշտ ինչ-որ տակտեղ ուզում ենք մտնենք, թեկուս փոքր, թեկուս հոտավետ տհաճ հոտերով հագեցված, ուզում ենք մտնենք, որտեղ մեզ ընդդեմ ավելի ապահովա։ Այն դեպքում, որ ամենը պատվավոր բանը քո ապագան դու որոշես, ես նկատի ունեմ անկախությունը, իսկ եթե դու քո անկախությունը ի վիճակի ես ճիշտ պահես, ի վիճակի ես ասենք ցանկացած արհավիրքի համար ասենք, որը որ մոտենում է, լավ դաշնակից ունենալ ամեն դեպքում լավ բան է, պարոն Օթարյան, բայց զարմանալի բան ասեմ, եթե դու պոլիշոր ես, դու դաշնակից երբեք չես ունենա, դու կունենաս մարդ, որ կցանկանա գա ոտերը սրբի քո վրա, դա դաշնակից չի։ Եթե դու ինչ-որ մի տեղ մտնում ես քո անկախությունը մոռանալով, այդ մարդը ցանկացած պահին կարա ասենք քեզանից բրծանի, որը մի անգամ մի հատ փոքրիկ կաբինկա մտնելով իրանք մեզ կօգտագործեն, իսկ հիմա նայենք այն երկրները, ասենք Ֆինլանդիան, ինքը նեյտրալ էր, գիտեք քանի տասնյակ տարի իրեն ՆԱՏՕ-ն համոզում էր, որ մտի մեր մեջ, մտի մեր մեջ, խեր համոզում, ուրիշները խնդրում, աղաչում են Ուկրաինան, Մոլդավիան, ես իմով, ով, իսկ իրանց ՆԱՏՕ-ն էր խնդրում, ինչից կլինի հետաքրքիրը, կարողան դրանից ավո իրանք, ուժեղ են, պինդ են, պարապած բնակչություն ունեն, ցանկացած տղամարդ որցա, ոչ թե ասենք չգիտես ինչ սերի ներկայացուցիչ կամ թամբալ ցմփոր հղի տղամարդ, կարողա դրանից ա, որ Ֆինլանդիան ի վիճակի է ինքը իրեն պաշտպանի, ոչ թե կավելացնի ՆԱՏՕ-ի դարդերը, այլ հակառակը կպակասացնի։ Դաշնակիցներ ունենում են Ֆինլանդիայի և Շվեյցարիայի նման երկրները, պոլիշոր ոչնչությունները չեն կարա դաշնակից ունենան, ունենում են իրանցով տարբեր հատվածները սրբելու ցանկություն ունեցող գերհզուկ երկրների։ Պարոն Վարդանով, տեսեք, ստեղծված է ստեղծված իրավիճակը մեր երկրում, բայց իշխանությունները որպես կանոն պարբերաբար մեղադրանքներ են հնչեցնում ուղված նախկիններին, Երեկ Փաշինյանը էլի բավականին սուր քննադատության ենթարկեց զինվորականներին, էլ բարձունքը հանձնելու մեջ, էլ հատուկ այնպիսի իրավիճակ ստեղծել, որ խուճապ տարածվի, որ ստեղծել այնպիսի պայմաններ, որ հակառակորդը գրավի տարածքները, այսինքն նման միջադեպերի մասին խոսեց 5-րդ Շարասյան մասին, խոսեց այն մասին, որ ինքը իր վերլուծական հետևում ությունները ցույց են տվել այն, որ գործակալներ են եղել եւ այլն եւ այլն։ Փաշինյանի կինը օրեր առաջ խոսեց 11000 դասալիք ունենալու մասին։ Սա պարզապես, որ գանք կլինի։
Երկեք վերջից կանք։ Ես համոզված եմ, որ մեր երկրի վարչապետը, որը իմիջայլոց համ սևերի, համ սպիտակների, համ գալուբոյների, համ ռոզովիների վարչապետն է։ Ես համոզված եմ, որ լավ կլինի իր կնոջը ինքը թույլ չտա նման հայտարարություններ անի, որը որ ուղիղ մի շաբաթ հետո կրկնում են Ալիևի խոսքերը։ Այդ միանշանակ։ Ես հասկանում եմ, որ ինքը ակտիվ կին է, ինքը քաղաքական դիրքորոշումներ ունի, ինքը մինչև Նիկոլ Փաշինյանի երկրի ղեկավարը դառնալը արդեն ինչ-որ պոզիցիաներ ուներ, դա շատ կարևոր է մարդու համար, կայացած կին լինելը դա էլ է շատ կարևոր, բայց ինքը պիտի հաշվի առնի, որ ինքը վարչապետի կինն է եւ լապսեր թույլ չտա։ Իսկ դա լապս է։ Այ ոնց որ ասենք իմ մարտական ընկերոջը Սասունին ես հայտարարեցի, որ դու դուս ես տալի ու հաշվի առ, որ դու քաղաքական գործի չես, ու ասենք եթե գլխավորը չես, առաջի շիրենգում ես, մի արա տենց ոչ խելացի հայտարարություններ, որ ավելի կարևոր է հեղափոխության իմ հաղթանակը, քան 90 թվականին, նույն ձևով լապսը արել, ասենք, բանը սխալվել է իր խոսքի մեջ, վարչապետի կինը, ու լավ կլինի, որ այդ հարցը լուծվի, եթե չեն կարում իրեն, ասենք, պահեն դիվանագիտական եւ ասենք քարոշչա հայկական քարոշչա մեքենայի սահմաններում, եթե չեն կարում թույլ բանը խանգարեն իրեն Ալիևի եւ ադրբեջանական պրոպագանդայի մեքենայի տակ, ասենք որ թույլ չտան այնտեղ հայտնվի, միգուցե իմաստ ունի, թեկուզ ձևի համար բաժանվի մեր վարչապետը, որովհետեւ հաստատ Հայաստանի ղեկավարը իրավունք չունի հաշվի չառնել, որ իր կնոջ հայտարարությունները դա իր հայտարարություններն է։ Իսկ կրկնել Թուրքի ասածը եւ ցանկանալ Թուրքի ուզածը, մենք այդ հիմարությունները շատ ենք անում։ Իսկ կարծիքով մենք չենք ունեցել 11000 դասալիք։ Ես կարծում եմ, որ մենք ունեցել ենք այնքան, ինչքան ունեցել ենք։ Ինչի ես Թուրքի թվերը հնչեցնում։ Ես դրա հետ եմ, ես 11000-ի հետ չեմ, դասալիկ եղել է 2.5 միլիոն։ Եվ բոլոր պատերազմներին ու բոլոր տեղերում էլ կարող են լինել դասալիկներ։ Ես ասում եմ 2.5 միլիոն դասալիկ է եղել, բոլորս էլ դասալիկ ենք, որովհետև չենք կարողացել այն վիճակը առաջացնենք, որ այդ մեր համար շատ ծանր հետևանքներով զինադադարը ստորագրենք պայմանները։ Դրա մասին է խոսքը, որ չի կարելի, այլ մենք հիմարաբար Թուրքի ուզածը արեցինք, խոսում էինք, ուրախանում էինք, որ բանա Ռուբեն Վարդանյանը դուրս է գալի, այ հիմարներ, Թուրքը քցեց ձեզ, ասեց հանեք, ճամփեն բաց եմ, քցեց, իր ասածը արեցիք, չի կարելի, հասկանում ես, թշնամու ուզածը անել, չի կարելի թուրք թշնամու ասածը կրկնել, որտեղ թշնամու ասածը կրկնելը նշանակում է նպաստել թուրք թշնամու ուզածին կատարվելիքին, այդ ընթացքին օգնելն է, չի կարելի նման բաներ անել, այ հիմա լավ կլինի, որ Աննա Հակոբյանը ելնի ասի, տեսեք, բանա, նու լավ կլինի, որ իր ամուսինը իրան ասի, հել դա ասա, ոչ թե ինքը իրավունք չունի մենակ խոսալու, ինքը ուղակի Աննա Հակոբյան կամ Տիկին Փաշինյանը չի, ինքը մեր վարչապետի կինն է։ Հիմա իր ամուսնու դրդմամբ հելնի ասի, տեսեք, թուրքերը ասում են պարսկական բաներ ենք օգտագործել, իսկ Պարսկաստանից մենք ոչինչ բան չենք եկալել։ Ուրեմն Հայաստանի ռազմատնտեսությունը, ռազմաարդյունաբերությունը աշխատում է, եւ մեր անօթաչու սարքերը այնքան են սարսափացրել թուրքերին, հայր ջան, լծվեք, ասենք, պաշտպանության գործին, որտեղ դա այդրա հետևանքն է, որ մի քանի տասնյակ մարդ լծվել են պաշտպանության գործին եւ անօթաչու սարքեր են սարքել, որոնք որ թուրքերին վախացրել են եւ իրենք իրենց պրոպագանդայում վախեցել են, խոստովանեն, որ դա հայերի սարկասմն է, եւ ասում են Իրանի սարկասմն է, ոնց որ 90 թվականին մեր ծեծված թուրքը ասում էր, մեզ հայը չի ծեծել, մեզ ծեծել է ռուսը, նույն ձևով հիմա ինքը ասում է, այդ հայկական անօթաչուներ չեն, դա պարսկական են, այ թող ելնի դա ասի,
Իշխանությունները ինչ են ասում։ Բոլորին մեղադրում են 5-րդ շարասյուն լինելու մեջ։ Որն էր մեսիջը, օրինակ, երեքվա իրադարձությունների ու հայտարարությունների, որ տեղում պատերազմ է, բայց ազատության հրապարակում պահանջում են իշխանությունների հրաժարականը, որովհետև ասում են՝ դուք իրավիճակը չեք տիրապետում, և մեղադրում են բոլորին, որ լծվել է 5-րդ շարասյան կորցին, փոխանակ մենք հիմա այսպես բոլորովս համախմբվենք, դուք խոսում եք իշխանության թերությունների, բացթողումների և այլ մասին։ Ստեղ երկու հարց կա։ Առաջինը 5-րդ շարասյան մասին ես ստիպված եմ լիկբեզ անել, էլի։ 5-րդ շարասյունը այդ արտահայտությունը առաջա լսել է Իսպանիայում, երբ որ 4 շարասյունով Ֆրանցիսկո Ֆրանկոն գեներալը գրոհում էր հանրապետական ուժերը, որոնք պաշտպանում էին Մադրիդը 4 շարասյունով։ 5-րդ շարասյունը քաղաքացիական պատերազմ է դում, բնական է այն կողմից ինքը ուներ իր կողմնակիցները։ 5-րդ շարասյունը ձևավորվեց հենց հանրապետական ուժերի մեջքի հետևը և իրենք խոչընդոտեցին և տեղ-տեղ նաև հարվածեցին մեջքից։ Դա ինչի մասին է խոսում, որ իրանց եղբայրները կռվում էին, իրանց դեմը կանգնած, մեջք իրանց ցույց տված հանրապետական ուժերի դեմ, հասկանում եք։ 5-րդ շարասյուն, եթե մենք թուրքերի դեմ կռվելուց 5-րդ շարասյուն, այդ ինչ է նշանակում, կա ինչ-որ մեկը, որ կարծում է, ստեղ թուրքերի կողմնակից մեծ զանգված կա, չէ, գործակալները, գիտեք ինչ, հլը հարց է ուղղում գործակալնա, կարող է Էրդողանն էլ մեր գործակալնա, չէ, դրա հետ չէ, մեծ զանգված է պետք, 5-րդ շարասյուն, դա 1, 2, 3, 5 հոգի չի, իսկ գործակալները մեկը մյուսից անտեղյակ են, որտև եթե տեղյակ լինեն, մեկի բռնվելով մյուսը կբացահայտվի, իսկ ստեղ եղբայրներ են իրար հետ, ուրեմն ստեղ մեծ քանակի ծպտյալ թուրքեր կան, հա, դա փաստորեն անգրագետ հայտարարությունը։ Իսկ եթե խոսքը եթում անդրա մասին, որ ռուսական ակադեմիաներում սովորած բան, ես առաջինն եմ եղել երևի, որ ասել եմ, միայն Ռուսաստան չի կարելի ուղարկել, հավասար բալանս պիտի լինի արևմուտք, արևելք, որ մեր անկախությունը պահելու հնարավորություն ունենանք, 20 հոգի եթում էր Ռուսաստան սովորելու, մի հոգի եթում էր Հունաստան, եթե դրա մասին է խոսքը, ուրեմն նշանակում է, որ մենք պատրաստվում ենք Ռուսաստանի դեմ պատերազմել, հա, կամ արդեն պատերազմում ենք Ռուսաստանի դեմ, ու 5-րդ շարասյունը ռուսաֆիլների այն մարդկանց, ով որ ավելի շատ Պուտինին է սիրում, քան իր երեխուն, իրանք մեջքից կխփեն, դրա մասին է խոսքը, դուք դա նոնսենս է։ Խնդիրը իմ անդրա մեջ է, որ մենք կարանանք հասկանանք, որ արևմտամետ, չգիտեմ ինչ ա մետ, այդ ինչ ա մետը, դու դրանով զբաղվի, երբ որ զուգարանում թերթ ես կարդում, մինչև էդ, դու միայն մի կուսակցության մետը պետք լինես, դա կոչվում է հայկական բանակ, հայկական ռազմի նախարարությունը միակ կուսակցությունն է, որտեղ ադեկվատ մարդը պիտի ավելի շատ իրան սիրի, քան մնացած ամեն ինչը, միակ, մենակ է տա ընդունելի, մնացած բաները ընդունելի չի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը, Կալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրն էր ՎՈՄԱ հիմնադիր նախագահ Վովա Վարդանովը, շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։